Crystalline, Hamovjur, Patmakanah Puritz. Gorcena e, mersina la arne, e zmen, șat gohen, șat. Menag mihan teit, eu reih mas, vor jurtu. Etel, haci ofne geri harți puti guțe. Ha, onak, karakiz gali seng, et goro, bai, du, ki, șat gohen, șat. Ale estari mi-o stari în taki ciana pe arnex sarkeng, dar jeri hart se vom salut, vorde aici ai juri gali. Mergi cu chors cohma, șat jurune. Hai spati, ha, basein une, pati. Pati basein, jur șat matni. Hai basein, ha, ha, er cu hat basein une. Isbane, hamakarka. Or banen. Bat zari gort ne tensar. Zari gort iver ce miște. Ce scara van azori ce gele mercura, bat jurcica. Bat zato asfalt unenk. Ues asfalt i shnor ka, do favore dukek, paron varchape. Vori hamar astu chap shnora kalenk dzez. Shat. Bat ima asen korinak veula jure patrasta, gyuri bana versni. Ceri caravarul. Որջ առաջ չէր կարել, հետո ոստեր ունենք, որ շատ ժամանակ լավ չէր կարողարվում էլի։ Դե բայ դա պրոբլեմ, այսինքը ցանցերը, վճարումները, հավաքագրումները, դրանք պետք է համապարփակ ծրագիր ունենանք, որ կարողանանք լուծել։ Ուղղակի ջրի քանակը քիչ է, էլի։ Դե Ժորջ ջան, դա ծախսը։ Այդ ծախսը պետք է արվի, այդ ծախսը շատ լավ արվեց, հետո որ ջուրը բերվեց, ասում է, որ պետք է ջրաչափեր դրվի, որ այսինքն մարդիկ կան են շատ գյուղերում կա որ ասում ենք դե ժողովուրդ ջրաչափ պետք է դնենք եւ այլ ասում են հա չհասկացանք մեր սարերի ջրի համար փող է ուզում իրականում սարի ջրի համար չի փողը վերս ուզվում է ջուրը սարից տուն հասցնելու համար ասենք իրականում ջուրը ձրի է ջուրը փող չարժի փող արժի այդ ջուրը այն սարից բերել հասնել այն տուն ապահովել է ջրի անվտանգությունը, որ հիմա ջուրը հազարում մի բան կա, որ մարդ հիմանա, երկրորդն էլ անխափանությունը, որովհետև եղել է, չէ՞ ժամանակին եղել է, հիմա իսկ այդ գումարները, որը քաղաքացիները տալիս են, դա էլ ընդհանրիկ սպասարկման ծախսերը, որ հլը դա ամբողջ ծախսը չի բարան, դրա համար շատ կարևոր է, հիմա տեսեք, այս ճանապարհները, որ մենք կառուցում ենք, նաև ինչ ենք մենք ուզում ասենք այս առիթով մարդկանց։ Մենք անդադ ասում ենք Ժողովուրդ ջան, պետք է հարկերը վճարեք, տուրքերը վճարեք, եկ վճարեք, որովհետև դա ձեզ համար է ծախսում։ Ձեզ համար է ծախսում, ասենք հիմա օրինակ եթե Հայաստանի բյուջեն չմեծանար, 2018 թվականից 1 միլիարդ բանի դոլարից ավել բյուջեն մեծացել է Հայաստանի։ Այդ միջոցների հաշվին է։ Չէ, ժողովրդի շնորհիվ, աշխատող մարդու շնորհիվ, որ աշխատել են, հարկերը նորմալ վճարել են, այդ հարկ ու տուրքն է դառնում ճանապարհ, դառնում վերջը ջրագիծ, լուսա